Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, եթերում Արամիձան Հայաստանը հարուստատեսության լուրերին հերթական թողարկումն ասրված ծրագիրն է։ Հայկական ժառանգության պաշտպանությունը 6-րդ համարային համալսարանում Արմենակ Աբրահամյան, արժեքավոր առավելություն Գիլերմո Կարամանյան, սեպտեմբերի 11-ին Արամիձան Հայաստանը Հանրապետության ազգային ժողովին հերթական նիստն է իրար։ Հայրի դեմ իրականացված ցեղասպանության վերապրածների ժառանգը կոչ է անում համաշխարհային գործողության։ 17-ին Բաքում հանգեցին նա հայրի դեմ իրականացված ցեղասպանությունը վերաբրած իսլամացված կնգա պատմությունը սիրելի F ֆիլմում։ Աստղիկ դիցվու ձոնը հայոցնագույն Վարդարան Մայթյանից Քուրմ Հարութարակելյան։ Արամիձան Հայաստան ազգային խորհրդը կազմակերպել այուրան 6-րդ համառային համասարանը, վերանվիրված այլ հայկական ժառանգության պահպանմանն ու զարգացմանը։ Միջոցառումը տեղի ունեցավ 2024 թվականի սեպտեմբերի 8-ին Լիոնի Նոտրդամ Դենարեկ հայկական եկեղեցու մի վայր վերը մեծապես խորհրդանշման հայկական հոգևոր մշակութային ժառանգությունը։ Միջոցառմանը ԵՏ ներկաներին դիմալ Արամիձան Հայաստան ազգային խորհրդի նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանը։ Հյուրան ելույթում ինքը պետչրագն հատալ համառային համասարանին դերը հայկական ժառանգության պաշտպանության ու հաջորդ սերունդների փոխանցման մեջ։ Պարոն Աբրահամյանը շեշտալավեր նման նախաձեռնություն են կարևոր նշանակություն ունին հայ ժողովրդի ինքնության պահպանման հետի, որովհետև դրանք նպաստում են մեր պատմական արժեքների վառ հիշատակմանը ու փոխանցմանը երիտասարդ սերունդներին։ Ինքը նշելա վերամառային համասարանը յուրաբնույթա ոչ միայն կրթական, այլև գաղափարական հարթակախթանելի հայ ժողովրդի համախմբումը ու մեր մշակութային ու պատմական ինքնության ճանաչումը։ Սա բացառիկ հնարավորություն է այլ ևս մեհեթ հիշատակելի մեր պատմական ժառանգությունը, մեր դարավոր պատմությունը, մեր ազգային ինքնությունը վերա հազարամյակներով ձևավորվալա այս հողերում, ընդգծալա պարոն Աբրահամյանը։ Պարոն Աբրահամյանը հավելալա վեր Արամիձան Հայաստանը որպես 1920 թվականի Սևրի դաշնագրավ հաստատված Հայաստան պետության իրավահաջորդը շարունակում է ներկայացնելը ու պաշտպանել մեր ժողովրդի իրավունքներն աշահերը միջազգային հարթակներում։ Մեր ժողովուրդը ունի մեկ հայկական պետություն, այն Արամիձան Հայաստանը, վերա ձևավորվալա դե յուրե Սևրի դաշնագրում ամրագրված մեր ազգային իրավունքների վրա, ասալա ինքը։ Ինքը կոչ արալ համախմբել ազգային միասնականության ուժը խթանելի, որովհետև մենակ համատեղ ջանքերով հնարավոր այն են հաղթահարել հայ ժողովրդի ռչին ծառացած մարտահրավերներ։ Մենք պիտի շարունակենք բարձրաձայնել մեր ժողովրդի արդար պահանջներն ու վարպահել մեր ազգային ինքնությունը, փոխանցելով այն ապագա սերունդներին, ամփոփել այն խոսքը պարոն Արմենակ Աբրահամյանը։ Սաղ ներկան հնարավորություն ունեցավ լսել Արամիձան Հայաստան Հանրապետության ներկու ղեկավարներին Հուվեր Անձամ ՄԽԼ-ի հանդեսին եկավ միավորված ազգերի կազմակերպությունում հայ ազգի իրավունքների պաշտպանության։ Հյուրանցից ներկայիս նախագահ Տիգենիդիա Մորկասյանը ու նախկին նախագահ Արմենակ Աբրահամյանը, հյուրանք այս գործում ներգրաված են արդեն երկար տարին, է սկսած 2006 թվականից մինչև սոր Արամիձան Հայաստանը ներկայացուցիչն է մակում անընդհատ ներկայ են։ Հյուրանք ներկայացրան կարևոր կառույցն է, ինչպիսիքն բնիկ ժողովրդների իրավունքների փորձագ գետնի մեխանիզմի գրասենյակ ու համաշխարհային մտավոր սեփականության կազմակերպությունը, շտեղ Արամիձան Հայաստանը ձայնը հնչում է որպես բնիկ պատմական հազարամյա ժողովրդի վերա 8000 տարուց ավել ապրալ այդ վայրերում, վեր շուրջ 100 տարի առաջ բռնազավթվել են Թուրքիա ու Ադրբեջանի կողմից։ Ստեղ կարևորումն այն տևական փաստերը վեր թաքնված են թա Հայաստանը Հանրապետության քաղաքացիներից, թա աշխարհի տարբեր քաղաքներում ապրող հայերից։ Այս հայրենասիրական գործունեությունը խնամքով թաքցվում է, դուք սրա մասին սկացալ չեք կամ էլ տեսալ չեք, այն ինչ ցուցադրվում չի հեռուստատեսությամբ, հնչում չի ռադիոյով ու տպագրվում չի հայկական մամուլում։ Սա նշանակում է, որ Հայաստանը ներկա Հանրապետության Սփյուռքի քաղաքական ղեկավարությունը համաձայնության եկավ վեր ողջ հայության հետ, պիտի գոյություն ունենա մենակ Հայաստանի ներկա Հանրապետությունը ու ոչինչ ավելին։ Սա միջազգային քաղաքականության պարտադրանքն է։ Սակայն ինչպես կարել չընթացին արևը դիել, կարել չեն վերացին 1920 թվականի աշխարհի ամենահեղինակավոր պետությունների կողմից ճանաչված հայկական պետականությունը, կարել չմզանախելին մեր հայկական քաղաքացիությունը, որովհետև դա մեր գոյության անբաժանելի մասն է ու մեր ինքնության մի մասն է։ Մենք Արամիձան Հայաստանը Հանրապետության ղեկավարներս ու քաղաքացիներս հակադարձում ենք այս կարգավիճակին ու համարձակորեն հայտարարում ենք աշխարհին, որ մենք Հայաստանի 1920 թվականի պետականության քաղաքացին ենք ու հիմա Արամիձան Հայաստանը Հանրապետության քաղաքացին ենք, որպես այդ պետության շարունակողն են։ Ստի միջոցառումն են ծառայում բացահայտելի այն իրականությունը, որը թաքցված է ու ցույց տալի այն ձեզ հայեր ու հայուհիներ վերմհենք մեզ կանում ու տեսնում ենք։ Մենք պետք է որոշում կայացնենք, պետք է դիրք որոշում ունենանք։ Անտարբերությունը հոգուտ մեր թշնամոյա։ Մենք պիտի պատասխանենք այն հարցերին։ Տարածքը շտեղ ծնվալը մեր պապերը սոր բռնազատված է թշնամու կողմից։ Դա պատկանում է Արևելյան Հայաստանի Հանրապետությանը, թա Թուրքիային։ Աշխարհը 1920 թվականին ասալա վերեթողերը հայկականն են։ Դուք ինչ կասիք 2024 թվականին այս հարցի պատասխանը։
Հայաստանի որոշումը հայության ապագա։ Դուք եք որոշում ձեր կամքը։ Եթե կարծում եք, որ միակ Հայաստան ներկայիս 29743 կիլոմետր քառակուսի տարածքով Հայաստանն է ու վեր 8000 տարի հայկական հողերը, վերսոր շուրջ 100 տարի բռնազավթված են Թուրքիայի կողմից, այլևս հայկական չեն, ապա ես կասեմ, որ այդ սաղ կարծիքն են սոտն, որ միայն արտաքին ճշմարտության տեսքոնի, բայց խորանալով տեսնանք դրանց անհիմնությունը։ Եթե դիտիք մտածում, ես հրավիրում եմ ձեզ խորհելի։ Հնարավոր է արդյոք վերես մտածելակերպով մենք ակամա դառնանք ցեղասպանության կատարողների հանցագիցն է, որովհետև իրենք ապօրինաբար զավթալուն մեր հողերը հենց այդ ցեղասպանության միջոցով։ Ես կիրում ձեզ հայերին հուվերին սկանմը։ Դուք եք որոշելու ձեր ապագան։ Սեպտեմբերի 11-ին տեղի ունեցել Արմենիան Հայաստան ազգային ժողովի հերթական 31-րդ նիստը վերև առալ Արմենիան Հայաստան Հանրապետության ազգային ժողովի նախագահ Տիկին Նելի Հարությունյանը։ Նիստի օրակարգը ներառալ է մի քանի կարևոր հարցեր, որոնց հիման յուրաքանչյուր երկրի ընթացիկ քաղաքական ու մշակութային զարգացումների դրույթը։ Օրակարգի առաջին հատվածում քննարկվել Արմենիան Հայաստան Հանրապետության պաշտոնական միջոցառումների սեպտեմբերյան ցանկը, ԷՍԴՆ-ի քննարկման թեման առել Անահիտի ցուհու կապակցությամբ ամսի 15-ին կազմակերպող գիտաժողովի Zoom հանդիպման ու օրակարգի մշակման հարցեր։ Նիստի ավարտին խորհրդարանի անդամներն քննարկել մի շարք այլ ընթացիկ հարցեր, որ առնչվում են երկրի ներքին ու արտաքին քաղաքականությանը, տնտեսական հարցեր, ինչպես նաև մշակութային նախագծերի իրականացմանը։ Այս հարցերի շուրջ ներկայացվալն տարբեր կարծիքներ ու առաջարկություններ վեր օգնելուն որոշին ապագա քայլերը Արմենիան Հայաստանը զարգացման հետի։ Եվա Գրիգորյանը Գյումրիից այժմ բնակվում է Վաշինգտոն, հիշում է իր նախնիների ծանր հուշերը վերվերապրան հայերի դեմ իրականացված ցեղասպանությունը։ Հիշելով դաժանության կորուստի ու վերապրման պատմությունն, ինքը ընդգծում այն ցավը, որ հայերը մինչև օրս ազգում են։ Ընտանեկան պատմության հիման երա Գրիգորյանը հավատարիմա հայ մշակույթի պահպանման արդարության պահանջին։ Մտցնալա որպես հայերի դեմ իրականացված ցեղասպանության ժառանգորդ, հաճախ ես խառը զգացումն եմ ունենում։ Ես հաճախ հիշում երեկոյան քննարկումներ մամուս ու պապուսն հետ ընտանիքի սանդամների կրա դժվարությունների մասին։ Պապաս պատմում է հայրական տատիկիս ու պապիկիս Ալաշկերտը գյուղից Արևմտյան Հայաստան ստիպված տուսկելի մասին։ Ու հիշում է թահուն ցայել ամառվա կաց-կաց վախտը հողի միջից դուրս ցցված հայրի կրողներին դաշտերը տեսա։ Իսկ մայրական տատիկս ու պապիկս մոշից փղճելիս ականատեցնելան մի մոր հով մահացածինելավ հանդերձ հալամ կերակրելիս այլար ուրան նորածին խոխոին։ Տատիկիս ընտանիքը կարծում է հապաջիայի ենթարկվալ քահանայի ընտանիքին էլի դարդա։ Մայրական պապիկս միակն այլալ ուրան ընտանիքից վեր ողջամնացալ ու տեղափոխվալա Կարմիր խաչի որբանոց։ Այս պատմությունը վեր փոխանցվալն սերնդեսերուն ստիպում են անընդհատ հիշել վերմունք վերապրալանք Թուրքիայի դաժան հարձակումն է, նշալա Եվա Գրիգորյանը։ 2020 թվականի արցախապատերազմի վախտը ուրան վճռականությունը խորացալա գիտակցելա վեր հարկավերա պաշտպանելեն ինչ մշտապես վտանգի տակիա։ Հայկական պարի պատմության արվեստի դասավանդմամբ ինքը ձգտում է ոգեշնչել երիտասարդներին ընդունելի ուրան ժառանգությունը ու պայքարի ուրանց իրավունքներին հետի։ Գրիգորյանը կոչանում աշխարհի հայրին կիսվել ուրանց պատմություններով ու պայքարել արդարության հետի։ Ժողովուրդ հորաթերթը կիրում է։ Հարը 2023 թվականի մայիսի 35-ին կանգնեցված այլալ Սոտքի ոսկուն բաց հանքի շահագործումը, որովհետև ապրիլի 14-ից սկսած հանքի ուղղությամբ Ադրբեջանա կողմից կրակահերթային իրալ իրականացվելիս։ Հանքավարի գործանող ազնակազմը մխլա հետ փորձալա անցնել աշխատանքային պարտականությունների կատարմանը, բայց դրան խանգարալն տարբեր տրամաչափի հրաձգային զինատեսակներից իրականացվող կրակոցներ։ Այս ամենանը ետը Սոտքին պես հանքումը հետագա աշխատանքներ կատարելը անհնարին ատարալ, որից հետո էլ որոշումը կայացվալ Վաննանել բաց շենքի շահագործումը։ Արմլուրին խմբագրություն Վարդենիսի բազմաթիվ բնակիչներից ահա զանգերը ստացվալ, որ Սոտքի ոսկու պեցանկը առաջիկայում կրկին պիտի գործանե։ Այս հարցի վերաբերյալ Արմլուրը կապա հաստատել Geopromine-ին Gold ընկերության արտաքին կապերի ու սոցիալ քաղաքականության գծավ կառավարիչ Ռուսանա Գրիգորյանի հետ, բարձելի իրատեսականա ոսկու պեցանկի կրկին շահագործելը ու համապատասխանում իրականությանը հանքը կրկին շահագործելի լուրերը թաչեն։ Արմլուրի նեհեց զրույցում Ռուսանա Գրիգորյանը ասալա վերնման տեղեկություն ցնե օնևեջ, այսինքն ինչ որ շրջանակներ խափման վարդենիսցիներին։ Արմատներով հայ լուսանկարիչ ու ռեժիսոր Սերա Ակջանը Էրմենի Հաբերի նհեց զրույցում պատմала իրան սիրելի Ֆ վավերը գրական ֆիլմի ու տրա հերոսուհի 1915 թվականի հայերի դեմ իրականացված ցեղասպանությունը վերապրած Ուրան Բաբոյի մասին։ Ակջանը նկարագրала Ուրան մուտքը լուսանկարչության ու կինոմատոգրաֆիայի ոլորտ, նշելով վեր լուսանկարչությունը միշտ իրարա ինքնաարտահայտման միջոց Ուրան աշխարհագրությունը հասկանալի հետ։ 2003-ին ինքը հիմնադրала Նար ֆոտոս լուսանկարչական միությունը, հետո 2006 թվականին Մեր Հաբարև նախագիծը վերմիտված
ցուցելար հայկական ու թուրքական հասարակությունների միջև կապեր հաստատելին։ Աղջանը պատմավեր Բաբոյին պատմության մասին դիտացալա պատահականորեն ու որոշալա ուսումնասիրետա, բայց հանդիպալա մխելա դժվարությունների տեղեկությունների բացակայության դարդա։ Հյուրան սիրելի F վավերագրական ֆիլմը վերը հիմնվածա Բաբոյին ուղված նամակներին յան ներկացումա հյուրան որպես հայկնգա պատմություն ու նմանատիպ մխելա ճակատագրեր արևմտյան Հայաստանում։ Աղջանը ընդգծումա վեր նման պատմություններն դժվարությամբ լսելի տեռնում, հատկապես հյուրանց հետի ու վերապրում են արևմտյան Հայաստանը հեռավոր վայրերում։ Քորմ Հարութ Առաքելյանը բանաստեղծություն է գիրել նվիրված Աստղիկ դիցուհուն վերը կարիք կարթիկ Վեսթերն Արմենիա կայքումա։ Սիրելի հայրենակիցներ, սորվայտ ես կանընք նախատեսալ շնորակալություն շադրության հետի պնդկացիք։